Մոռացեք անցյալը եւ գալիքին նայեցեք։ Կաշխատիմ անցյալը մոռնալ եւ գալիքին նայել։ Փիլիպեցիների 3:13։ Որքան մարդիկ կան, որոնք չեն կրնար առաջանալ իրենց հոգեվոր կյանքին մեջ, իրենց անցյալին պատճառով։ Եթե երբեք Պողոս առաքյալ իր անցյալի կյանքին նայեր եւ մնայուն կերպով իր աչքին դիմաց բերեր քրիստոնյաներուն հանդեպ իր հարուցած հալածանքները, երբեք պիտի չկրնար ավետարանչություն անել եւ Քրիստոսի վկան դառնալ։ Սիրելիներ, մի թույլ տաք, որ ձեր անցյալը թունավորե ձեր ներկան ու ապագան։ Եթե Սատանան հիշեցնե ձեզի ձեր անցյալին մեջ պատահած տխուր դեպքեր ու երևույթներ, դուք ալ անոր հիշեցուցեք, որ Աստված մորցած է զանոնք, մորցեք անցյալը, և Հիսուսի անունով զորացած առաջ անցեք։